Parevtes Aramadian Hayastani pedagan herustadesutyan yeterilur eru hertagan togarkumne aisor yeterov yegrashaj yerzengay mech Hayastani Hanrapetutyan Ardakin Kordos nakharar Zohrab Manatsaganyan u bashunagan aitsov meknere Etiopia Gyumri khalkapedarani UNESCO-in timere khntrelov vor khalki michugo anor bahvanutyan dak entkrgvi iravijage suryo mech Los Angeles-i daratskin abril amisi gahaydararvi hayots vatmutyan amis Արժանտինյան քոլեջի մեջ հայկական մշակույթ կդասավանդվի։ Ազնավուրի անհայտ կոմը Ֆրանսիայի մեջ կփածվի հայացքի շանսոնիեին նվիրված ցուցահանդես։ Արեմեդյան Հայաստանի երզնգաշրջանի Օտլուկ Փելի ավանին մեջ 4.1 ուշքնությամբ երկրաշարժ դեղի ունեցել է, թեև մարդկային գորուստներ չեն եղած, այնուամենայնիվ բնակիչներուն մեջ խուճապ հարաճացել է։ 4.1 բալանոց երկրաշարժի գիզագետը կգտնվի 7 կիլոմետր խորության ընթերքին։ Հայաստանի Հանրապետության Արդաքին քորդոս նախարար Զորաբ Մնացականյանը ապրիլի 2-ին 4-ը բաշտոնական այցով ուղևորվել է Եթովպիա։ Այսօր մասին կդեղեկացնեն Հայաստանի Հանրապետության Արդաքին քորդոս նախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչությունեն։ Այս ընթացքի նախադեպված են արտգործ նախարարի հանդիպումները Եթովպիո նախակա Սահլևոր Գզևթեի, Արդաքին քորդոս բետ նախարար Մարգոս Թեգլե Ռիգեի, ինչպես նաև շարք մայլ բաշտոնյաներու հետ։ Արդաքին քորդոս նախարարը հանդիպումներ կգնգալե նաև Աֆրիկյան միության և Աֆրիգեի հարցերով Մագի դնդեսական հանձնաժողովին հետ։ Գնախադեպվի Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը Եթովպիայի համայնքի ներկայացուցիչներուն հետ։ Գյումրիի քաղաքապետարանը թիմերը ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարության քաղաքի միջուկայից միջազգային գազմագերբության բահբանման ցանկին ընդգրկելու խնդրանքով այսօր մասին օրերս լրակրողներու հետ ունեցած հանդիպման ժամանակ նշեց Գյումրիի քաղաքապետ Սամուել Բալասանյանը, դեղեկացնելով, որ այս պահին թեր պատասխան չէ ստացած, խոսքը կվերապերի հատկապես Գյումրիի արգելոց թանգարանի տարածքին ընդգրկված շինություններուն, որոնց մեծ մասը վթարային է և ունի վերականգնման գարիկ։ Նույն խնդիրով թեր 2018 թվականի նոյեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Փարիզի մեջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գետոնագայանը ներս խոսեր էր գազմագերբության գլխավոր դնորեն Օտրի Ազուլային հետ, միջազգային գարուցի ուշադրությունը հրավիրելով քաղաքի հնակույն և հարուստ մշակութային ժառանգության և ներկայացնելով պատմաճար տարապետական արժեքավոր շինությունները։ Թերգը սպասենք, գործընթացը շատ երկարադև է գսեն, նույնիսկ 5 տարի կդևէ, մինչև վերջնական հաստատումը։ Եթե թրական արձագանք ստանա այս առաջարկը, ապա այդ կլա քաղաքի պատմական միջուկի բաբանման լավագույն լուծումներ են, նշեց քաղաքապետը։ Մեկ օրվա մեջ 13 երեխա մահացել է ալհոլ ճամփարին մեջ, որ գվերահսկվի քրդական դեմոկրատական ուժերու կողմէ։ Հիշեցնենք, որ ճամբարը ներս մարդասիրական իրավիճակը կշարունակէ վատթարանալ ամեն օր։ Հագարակ թեղերու և սնունդի բագասին քրդական ժողովրդավարական ուժերը կշարունակեն սահմանափակել միջազգային մարդասիրական առաքելություններուն մուտքը ճամբար։ Համացայն Սուրիո մեջ մարդու իրավունքներու կետրոնի դվյալներուն մարդասիրական օգնությունը, որ որևէ ցավով կհասնի ճամբար, կթալանվի քյուրտ ծայրահեղականներու կողմէ և հետակային բաժ Արքի գահանվի Լոս Անջելեսի տարածքին շրջանային խորհրդի ներկայացուցիչներ Ջենիս Հանի և Քեթրին Փարքերի հրահանգով ապրիլ ամիսը գհայտարարվի հայոց պատմության ամիս։ Աղբյուրի համաձայն այս ամսվա ընթացքին Լոս Անջելեսի շրջանը պիտի փարապանե հայ ժողովրդի հարուստ մշակույթը, պիտի պատմե ամերիկա բնակող հայերու բազմաթիվ ցերկբերումներու մասին, ինչպես նաև պիտի հիշեցնե հայոց պատմության սև էջերուն, հայերու թեմ կատարված ցեղասպանության մասին, գհայտնե news.am-ը։ Նշենք, որ 2017 թվականին սկսի Լոս Անջելեսի շրջանը արդեն երրորդ անգամ ապրիլ ամիսի գհայտարարե հայոց պատմության ամիս։ Արժանտինապնակ երաժիշտ Քագիկ Կասպարյանի նախաձեռնությամբ Արժանտինայի Քորտոբա քաղաքի երաժշտական գրթության ուսումնասիրության քոլեջներս, ուր հայ ուսանողներ չկան, հայ մշակույթը բաշտոնապես ընդուներ է ուսումնական արարգա։ Ամեն չան կործատրերեմ քաղաքարս կյանքի գոչելու համար, սա հայ ժողովրդի ցերկբերումը կհամարեմ։ Այս կարևոր հաղթանակը գնվիրեմ Կոմիդաս Վարդապետի ծննդյան 150-ամյակին։ Չէ՞ որ մեծ հայ երազանքներ աշխարհին ծանոթացնել հայ մշակույթը, որպեսզի օդարները հայկական մշակույթով ջանցնան հայ ժողովուրդն ու Հայաստանը։ Այսօր անոր երազանքն իրականացնելու ճանապարհին ենք։ Հայերն այսօրի հետ իր զրույցինը սեր է Կագիկ Կասպարյանը։ Աննշեր է, որ քոլեջի բաստոնական փաստաթուղթը հանձնվեր է իրեն և ապրիլի 1-ին արդեն առաջին դասախոսությունը վարեր է ուսանողներուն հետ, որոնք մեծ ոգևորությամբ լսեր են նյութը։ Արժանտինապնակ երաժիշտին խոսքով օդարացքի ուսանողները սորվել է ետ կթարնան աշխարհի երեսին հայական մշակույթը տարածողներ։ Ֆրանսայի Մարսել քաղաքի Փուզինե ամրոցին մեջ կփածվի հայացքի առասպել թարցած շանսոնիե Շարլ Ազնավուրի կյանքին և ստեղծագործության նվիրված երկրային ներս առաջին ցուցահանդեսը։
Ազնավորի անհայտ կոմը խորակիրը գրող ցուցահանդեսին կներկայացվին առասպել թարցած Շանսոնիայի երդասարտ տարիներու լուսանգարներու արխիվն ու անոր անձնական իրերը։ Լուսանգարներեն մեկուն մեջ Ազնավորը պատկերված է չմուշկներով։ Երաժշտի որդիի Միշա Ազնավորի խոսքով պատերազմի տարիներուն անոնք օգներեն Ազնավորին բարետային ժամուն աննկատ տեղաշարժվելու քաղաքով և օգնելու բազմաթիվ փախստականներու։ Ազնավորը ժամանակին Փուզինի ամրոց այցելել էր Ժան Պոլ Պեմոնտոյին նվիրված ցուցահանդեսին և գադագեր էր ասելով, իսկ ինձի ինչու առանցին ցուցահանդես չեն նվիրեր, պատմել է ցուցահանդեսի վարիչ Վալերի Ֆետելը, ավելցնելով, որ ցուցահանդեսի պատրաստությունները պիտի սկսեին Տեր Շանսոնիեի կյանքի օրոք, և ազնավորն անցամբ հավանություն տվել է մտահղացման։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գագիկ Սարգսյանի «Հովերն եկան» կատարումը։ Ես ալովագյան պուճանան դարպերագը ներգացվ։